Հարգելի բարեկամներ, հարգելի մասնակիցներ, ես ևս ուզում եմ ողջունել, կարևորել այս նախաձեռնությունը, ոչ թե նրա համար, որ հանրապետական կուսակցությունը կազմակերպել, այլ նրա համար, որ սա հայ ժողովրդի պատմության երևի լուսավոր, փառավոր, հաղթանակով պսակված կարևորագույն էջերից մեկն է եղել, հայ մարդու հերոսությունների հսկայական շտեմարան է եղել, համաշխարհային պատմության մեջ 7 տարիները երկրորդ աշխարհամարտի լինելով ճակատագրական ամբողջ աշխարհի համար, լինելով ազատագրական գրեթե ողջ եվրոպական, եվրասիական տարածաշրջանի, նաև որոշ իմաստով մերձավոր արևելքի երկրների համար, լինելով քաղաքակրթական, երևի թե ողջ մարդկության համար, լինելով տեխնոլոգիական զարգացման, լինելով արտաքին հարաբերություններում նոր ստատուս քվոների ձևավորման, երկարաժամկետ խաղաղ կայուն զարգացման ամենամեծ հիմնաքարերից մեկը մենք երբեք իրավունք չունենք մոռացության մատնելու այդ կարևորագույն իրադարձությունը, նրանից դասեր քաղելով եւ հատկապես երբեք մոռացություն մատնելու իրավունք չունենք, որովհետեւ հայ ժողովրդի, մեր պապերի մասնակցությունը եւ ներդրումը դա ուղղակի մենք չէ որ ասում ենք, դրա մասին խոսում է ամբողջ սովետական ժողովուրդները, խոսել է սովետական պատմագրությունը, խոսել է եւ մինչեւ այսօր խոսում է համաշխարհային պատմությունը։ Ես էլ դեռևս նախադպրոցական տարիքից իմ պապերից եմ լսել ինչ է նշանակում առաջին անգամ իրանց եմ լսել ինչ է նշանակում առաջին բելոռուսական ռազմաճակատ, ինչ է նշանակում երկրորդ ուկրաինական ռազմաճակատ, ինչ յուրաքանչյուր ռազմաճակատ իր հրամանատարներով, իր զորահրամանատարներով, մարշալներով ու գեներալներով ինչպեսի ճանապարհ են անցել։ Եվ ընդհանրապես պետք է ասել, որ ֆաշիզմի դեմ տարված հաղթանակում հաղթել է նաև գերմանացի ժողովուրդը, որովհետև գերմանացիներն են ազատագրվել ֆաշիզմից։ Այսօր էլ քաղաքական նշանակությունը շատ կարևոր է, հաշվի առնելով աշխարհի մի շարք տեղերում տեղի ունեցող իրադարձությունները, եւ ես ուրախ եմ, որ Մոսկվայում 80-ամյակի միջոցառմանը լինելու են շատ երկրների լիդերներ, հատկապես ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարներ։ Իմ համար շատ տխուր ու ցավալի է, որ Հայաստանին ներկայացնելու է մի մարդ, որը ոչ հաղթանակի հետ կապ ունի, ոչ հպարտության, այլ ավելի շատ կապիտուլյացիայի ու պատվողականության սիմվոլ է Հայաստանի կողմից։ Եվ իմ համար շատ ցավալի ու տարօրինակ է, որ այնտեղ լինելու է նաև մեկը, ով ավելի շատ նեոֆաշիզմի ներկայացուցիչն է, իդեպս Ադրբեջանի նախագահի, բայց ունենք այն ինչ որ ունենք, ես հուսով եմ, որ 85-ամյակը ավելի, այսպես ասած, այդ իմաստով այլ կլինի։ Ես ուզում եմ